Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ին շարունակում է աշխատանքը, եթերում Ռևյուն է, տաղավարում այսօր զրուցելու է ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Ագնեսա Խամոյանի հետ, շնորհակալ եմ Տիկին Խամոյան հրավերն ընդունելու համար։ Տիկին Խամոյան, թերևս հարցազրույցը սկսենք սահմանից, Արցախում դարձյալ լարված է։ Ըստ Արցախի պաշտպանության բանակի տարածած հաղորդագրության, մարտի 9-ի օրվա ընթացքում, այնուհետև ողջ գիշեր, Ադրբեջանի զինված ուժերը տարբեր դրամաչափի հրաձիգային զինատեսակներից և ականանետերից պարբերաբար կրակել են Արցախի գյուղերի ուղղությամբ։ Մենք խրամորդում ունենք նաև վիրավորված քաղաքացիական անձ։ Դու գիտեք, որ մարտի 8-ից էլ Արցախ գազ չի հասնում, այստեղ էլ խնդիր ունենք, և վերջին շրջանում առհասարակ վերջին մեկ շաբաթվա ընթացքում ադրբեջանական զինված ուժերը ավելի հաճախ են կրակում Արցախի հայկական գյուղերի ուղղությամբ։ Այս ընդհանուր համատեքստում ինչ էր կատարվում երեք Հայաստանի ազգային ժողովում, ազգային ժողովում քննարկվում էր օրինակ ծխախոտային տեսակների արգելքին վերաբերվող օրենսդրական նախաձեռնություն։ Եթե համեմատում ենք, ինչ է կատարվում Արցախում և Հայաստանում։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Տեսեք, շարունակությունը տեսանք այսօր առավոտյան կառավարության նիստի ժամանակ, իրավիճակը չգնահատելու շրջանակներում դրամաբանության մեջ, Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստի ժամանակ հայտարարեց, որ չի ուզում հավելյալ գնահատականներ տա։ Միջազգային գործընկերներն աշխատում են։ Այո, հավելյալ գնահատականներ չի ուզում տա, որ իրավիճակը ավելի չսրի։ Իրենց անմեղսունակ քաղաքականությունը շարունակում են ըստ էության իրականացնել։ Այս պայմաններում, երբ Ադրբեջանը, հաշվի առնելով նաև ռուս-ուկրաինական այս հակամարտությունը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ժողովրդական խոսքով ասած Ռուսաստանի գործերը խառն են այդ ճակատում, ակնհայտորեն, ինչպես և կանխատեսվում էր փորձագետների կողմից, քաղաքական գործիչների կողմից, ակնհայտորեն փորձելու է որոշակի խնդիրներ լուծել Արցախում։ Եվ փաստ է, որ հաջողությամբ, ցավոք սրտի հաջողությամբ կարողանում է լուծել այդ խնդիրները, որովհետև չի հանդիպում ոչ Հայաստանի իշխանությունների դիմադրությանը, ոչ էլ Արցախի իշխանությունների, իդեմս Արայիկ Հարությունյանի դիմադրությանը։ Տիկին Խամոյան, այստեղ մեկ դիտարկում, Արցախի ազգային ժողովը հրատապ արտահերտ նիստ է այսօր գումարելու, ստեղծված իրավիճակով պայմանավորված երեկոյան 19:00-ին, ասում եք Արայիկ Հարությունյանի դիմադրությանը չի հանդիպում, գուցե ազգային ժողովի մակարդակով որևէ կերպ արձագանք լինի։ Երկրի ղեկավարը Արայիկ Հարությունյանն է, նախագահ Արայիկ Հարությունյանն է, և ըստ էության քայլերը նախ և առաջ հասարակությունը, արցախցիները, հայաստանցիները ակնկալում են իրենից։ Եվ այս պայմաններում ես բացարձակ անգործություն եմ տեսնում Արայիկ Հարությունյանի կողմից և նույն ոճի շարունակությունը, ինչ Նիկոլ Փաշինյանի դեպքում է. լռություն, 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 որ որևէ դիմադրության չհանդիպեն այս խաղաղության դարաշրջանը այսպես կոչված կառուցելու համատեքստում։ Դուք տեսնում եք, որ երեկ էլ նաև Պաշտպանության հանձնաժողովի նախագահը Անդրանիկ Քոչարյանը հայտարարեց ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում, որ միևնույն է, իրենք համառորեն շարունակելու են խաղաղության դարաշրջանի կառուցումը և Հայաստանի և Ադրբեջանի նպատակները նույն են։ Այսինքն 3 օր է արցախցիները այս ցուրտ պայմաններում չունեն գազամատակարարում, վնասված է գազի խողովակը, 3 օր է սարսափի մեջ են ապրում խրամորդի բնակիչները, տարբեր տեղեկություններով և նաև որոշ տեղեկություններով պետական մակարդակով արդեն հաստատվել է, որ երեխաներին են հանել, որովհետև սարսափելի իրավիճակ է, ահաբեկում են, և սա ամիսներ շարունակ է տևում, վերջին 3 օրերի ընթացքում ավելի ուժգնացել է այս իրավիճակը և արդեն զենքի կիրառմամբ է տեղի ունենում, այնիշ տեղի ունենում, դրանից առաջ դուք հիշում եք, որ բարձրախոսերով ընդհանրապես զգուշացնում էին, որ հեռացեք, այո, հայերեն լեզվով զգուշացնում էին, որ հեռացեք, սա ևս ահաբեկում է ըստեյության, և հիմա բնակիչները հետևություններ են արել և երեխաներին արդեն դուրս են հանել։ Տեսեք, այս իրավիճակը ևս մեկ անգամ գալիս է ապացուցելու, փաստելու, գիտեք, չարախնդալով չենք ասում,
շատ փորձագետներ, քաղաքական գործիչներ, հասարակական գործիչներ, երբ որ պնդում էին նոյեմբերի 9-ին, նոյեմբերի 9-ից հետո խորհրդանական ընտրություններից առաջ խորհրդանական ընտրություններից հետո, որ հնարավոր չէ Ադրբեջանի հետ ունենալ խաղաղության դարաշրջանի բացում։ Դա հնարավոր չէ, եւ Ադրբեջանը դա ամեն օր ապացուցում է, իսկ մեր իշխանությունները ամեն օր ասում են, որ միևնույն է, իրենք բացելու են այդ խաղաղության դարաշրջանը։ Այսօր բնակիչը իր Բաքու աշխատանքներ կատարելից բեկորային վնասվածք է ստացել իբր բացված խաղաղության դարաշրջանի պայմաններում։ Ամեն օր ասում են, որ մենք արցախցիներին դուրս ենք հանելու Արցախից, չէ, ամեն օր սպառնում են, ամեն օր ասում են, որ մենք ոչինչի առջև չենք կանգնելու, սպանելու համար, կոտորելու համար արցախցիներին, բայց այս պայմաններում մեր իշխանությունները պնդում են, որ միևնույն է, իրենք հասնելու են իրենց նպատակին եւ բացելու են խաղաղության դարաշրջանը։ Տեսեք, Տիկին Խամոյան, Արցախի արտգործնախարար Դավիթ Բաբայանը երեկ ասել էր, որ Ադրբեջանն ամեն ինչ անում է, որ ռուս խաղաղապահներն այստեղ չմնան, որ մեզ հոշոտեն։ Անդրանիկ Քոչարյանն ասում է, Հայաստանի եւ Ադրբեջանի պատկերացումները խաղաղության մասին համարժեք են։ Նիկոլ Փաշինյանն էլ ասում է, ես որևէ գնահատական չեմ տա, միջազգային գործընկերները աշխատում են։ Եթե վերցնում ենք այս երեք հայտարարություններն ու նախադասությունները միացնում ենք իրարից, գուցե Հայաստանի Հանրապետության իշխանությունների քայլերը նաև ռուս խաղաղապահների դեմ են ուղված։ Ես ոչինչ բացառել չեմ կարող, բայց ամենաադեկվատ այս երեք գնահատականներից, երեք պաշտոնյաների գնահատականներից իհարկե Դավիթ Բաբայանի հայտարարություններ։ Դրա համար նաև ձեր առաջին հարցին պատասխանել եմ, ես ասացի, որ ակնհայտորեն Ադրբեջանը նաև գնում է այս սադրանքներին, հաշվի առնելով այն պարզագույն հանգամանքը, որ ըստ էության այսօր Ռուսաստանի ամբողջ ուշադրությունը ուկրաինական ճակատի վրա է, այո, կենտրոնացած, եւ ակնհայտ է, որ Ադրբեջանը ամեն ինչ պետք է անի, որ ռուս խաղապահները դուրս գան Արցախից, որ մեր կապարանոց չլինի իմ հայտարարությունը, որ գուցե նաև Հայաստանի իշխանությունները նպատակ ունեն, որ ռուս խաղապահները դուրս գան Արցախից, բերեմ մեկ օրինակ։ Տեսեք, Մակում Ռուսաստանի հարցով քվեարկության ժամանակ Հայաստանի Հանրապետությունը ձեռնպահ է քվեարկում։ Սա այն դեպքում, երբ Ռուսաստանը քո ռազմավարական դաշնակիցն է եւ այլևս ակնհայտ է, այլևս փաստ է, որ աշխարհը բաժանվում է երկու մասի, պայմանական երկու մասերի, եւ շատերը նաեւ ընտրության առջև պետք է կանգնեն եւ կամ կանգնած են արդեն, այս լարված իրավիճակում, երբ Արցախը պահում են փաստացի ռուս սահմանապահ խաղապահները, երբ արցախցիների անվտանգությունը փաստացի ապահովում են ռուս խաղապահները, Հայաստանի Հանրապետությունը ձեռնպահ է քվեարկում Ուկրաինայի հարցով քվեարկության ժամանակ։ Սա ինչ է նշանակում։ Հետաքրքիր է, որ դրանից առաջ ԵԽ-ում Ռուսաստանի անդամակցությանը կասեցնելու որոշմանը Հայաստանը դեմ էր քվեարկել։ 3 օր անց ձեռնպահ է քվեարկում։ Ինչով է պայմանավորված այս հարցը։ Ինչով է չեզոքություն, չեզոքություն ինչի համար, օրինակ, ես ուզում եմ հասկանալ։ Չեզոքություն, այսինքն դու փորձում ես քեզ չեզոք դիրքերից պահել, չեզոք դիրքավորվել քո ռազմավարական գործընկերոջ նկատմամբ, ով ապահովում է Արցախահայերի անվտանգությունը։ Դու վստահ եք, չէ՞, որ եթե ռուս խաղապահներ չլինեն Արցախում, Արցախը դատարկվելու է ամբողջությամբ։ Մարդիկ չեն կարող, չէ՞, ադրբեջանցիների հետ, եթե անգամ հիմա զսպող հանգամանք չի լինում ռուս խաղապահի առկայություն ադրբեջանցիների համար, եթե խաղապահները չլինեն, ի դեպ ժամկետն էլ սպառվում է արդեն, բավականին քիչ ժամանակ է մնացել, ժամկետն էլ սպառվում է, ակնհայտ է, չէ՞, որ Արցախը ամբողջությամբ դատարկվելու է, ամբողջությամբ հայաթափվելու Արցախը, եւ այս պայմաններում, երբ դու քեզ այդպես չեզոք ես իբր դիրքավորում այս իրավիճակում, ակնհայտ է դառնում, որ իհարկե կարող է կասկած լինել, որ նաեւ Հայաստանի իշխանությունների սրտով է, որ ռուս խաղապահները
դուրս գան Արցախից։ Դուրս գան տեղնով գա կաննի Տիկին Խամոյան։ Տեսեք, ես համոզված եմ, դուք հիշում եք պատերազմը, որ փուլի վրա կանգնեց, երբ որ ադրբեջանցիները Ստեփանակերտի ուղիղ մատույցներում են, բառուս ուղիղ իմաստով մատույցներում են, հիշում եք։ Ես վստահ եմ, որ նաև որոշակի պարտադրանք է եղել ռուսական կողմից, տեսնելով, որ Նիկոլ Փաշինյանը գնում է ամբողջ Արցախը հանձնելուն, իդեպ այդ բառը շատ վիրավորվում են, ես չեմ հասկանում, ես չեմ կարողանում հասկանալ, թե ինչու, որովհետև փաստ է, որ իր իշխանության օրոք ինքը իր ստորագրությամբ հանձնվել է Արցախի զգալի հատվածը, դա փաստ է, անվիճարկելի փաստ է։ Ես վստահ եմ, որ նաև ռուսական գործոնն է եղել, որ Նիկոլ Փաշինյանը ստորագրի որևէ թուղթ, որով ադրբեջանցիները կանգնեն այնտեղ, որտեղ որ կանգնել էին։ Թեպետ դրանից հետո էլ բանավոր պայմանավորվածություններով Նիկոլ Փաշինյանը հայկական զորքերին եթեր կաշել։ Լավ, այլ ընտրանքը ո՞րն է, ինքը այլ ընտրանք չի տեսնում ռուս խաղապահը գնա տեղով կանգնի, թե իր համար ի վերջո աներկբա է, որ Արցախը սպառել է Ադրբեջանի կազմից դուրս լինելու որևէ շանս, ինչպես հայտարարեց ազգային ժողովում։ Հա, պարբերաբար վերջին շրջանում հայտարարում է, որ որևէ տարբերակ չկա, որ Արցախը չէ լինի Ադրբեջանի կազմում։ Նա բացարձակ, բացարձակապես հետաքրքիր չի այլևս Արցախը։ Իր քայլերը դրան են Հայաստանի Հանրապետություն իր հետ հետաքրքիր չէ, սիրելի հարգելի աղավնի, իրեն հետաքրքիր չէ Արցախի ճակատագիրը, բառիս ուղիղ իմաստով եմ ասում, նրան հետաքրքիր չէ ռուս խաղապանները դուրս կգան, կմնան, մեկ ուրիշ կոնտինգենտ կգա, չի գա, իրեն բացարձակապես հետաքրքիր չէ Արցախի Հանրապետությունը։ Ըստ օդում կախված լուրերի, նիստերից մեկի ժամանակ, փականդիպումներից մեկի ժամանակ, ավելի վաղ, երբ որ խնդիրներ էին առաջացել որոշակի, ասել էր, դա արդեն ռուսների տիրապետության տակ է, թող ռուսները լուծեն այդ հարցը, բացարձակապես իրեն հետաքրքիր չէ Արցախի հարցը, Արցախի ճակատագիրը, դուք վերջին շրջանում որևէ բարձրաձայնում իր կողմից, որևէ արձանագրում իր կողմից հարցի լուծման տեսել եք։ Ալիևը հայտարարում է, որ Արցախի հարցը այլևս փակված է, ինքը բացարձակ անտարբերության է մատնել այդ հարցը, եւ միայն որոշակի չափով ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներն են հանելով համանախագահությանը 3 Շարլ Միշելի հետ հանդիպման ժամանակ դարձյալ խոսել էր Մինսկի խմբի ակտիվության մասին, բայց ուշագրավ է, որ Փաշինյանը որևէ բառ չեր ասել Արցախի ինքնորոշման իրավունքի մասին, խոսել էր միայն այնտեղ ապրող մարդկանց իրավունքների մասին, իսկ ինքնորոշման իրավունք չկա Փաշինյանի խոսույթում։ Տեսեք, դուք ձեր մեջբերած օրինակով եւս մեկ անգամ ապացուցեցիք, փաստեցիք, որ այս իշխանությունների համար, անձամբ Նիկոլ Փաշինյանի համար, Արցախի հարցը փակված է։ Եթե Արցախի հարցը փակված է այս իշխանության համար, Տիկին Խամոյան, ինչ ունենք Հայաստանի մասով, 3 Հայաստանի Հանրապետության նախկին մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյան հետաքրքիր գրառում արեց, ըստ նրա փաստորեն ադրբեջանցիների ուղիղ դիտարկման տակ են նաև այլընտրանքային նոր կառուցվող ճանապարհները, ըստ Թաթոյանի Կապանի համայնքի պետարանը կառավարությանը առաջարկել է ճանապարհի առնվազն 2 տարբերակ, որոնք չեն վերահսկվի ադրբեջանցիների կողմից, բայց դրանցից որևէ մեկը այս կառավարությունը չի ընդունել։ Չի ընդունել ինչու, որովհետև չեն լսում իրենցից բացի որևէ այլ մեկին, թե ինչ-որ բանավոր պայմանավորվածություն կար, որ պետք էր չլսել եւ չեն լսել։ Սա ինչով հասկանանք։ Նիկոլ Փաշինյանը մեկ անգամ չէ, որ հայտարել է, որ այս կամ այն գործողությանը դիմել է նոյեմբերինից հետո, այս կամ այն գործողությանը դիմել է ձեռք բերված բանավոր պայմանավորվածությունների հիման վրա։ Շատ ակնհայտ է, որ շատ հստակ ինքը պայմանավորվածություններ է ձեռք բերել, եւ գիտեք, եւ ես այս տարբերակի դեպքում, այս տարբերակի դեպքում հակված չեմ նրան, որ չեն հասկանում խնդրի կարևորությունը, որ պետք է չդիտարկվի, որ իրենցից բացի այլ մարդկանց չեն լսում, ես հակված չեմ դրան, ես հակված եմ այն տարբերակին, որ Նիկոլ Փաշինյանը այս իշխանությունները կատարում են բոլոր այն պայմանավորվածությունները, բոլոր այն պայմանավորվածությունները, դեր պայմանավորվածությունից ավելի վեր, որ ձեռք են բերել Ադրբեջանի
իշխանությունների հետ ուղիղ կամ անուղակի երկխոսության կապ շփումների ժամանակ։ Ոչ միայն Արցախի, այլ նաև Հայաստանի մասով այս դեպքում։ Հայաստանի մասով, այո, նաև Հայաստանի մասով։ Տեսեք, մենք երբ խոսում էինք զորքերը երկհաշելու մասին, դուք հարց ու պատասխանների ժամանակ նկատել եք, որ երկու հակասող հայտարարություն է արել։ Նախ ասում էր, որ բանավոր հայտարարությունների հիման վրա է զորքերը երկհաշելու հրաման տվել։ Հետո հայտարարեց ազգային ժողովում, որ գրավոր է եղել դա։ Իրեն հակասող հայտարարություններ է անում։ Սա գալիս է փաստելու, ապացուցելու, որ անում է գործողություններ, որոնք ոչ միայն չեն բխում օրենքի տառից, իր լիազորությունների շրջանակներից եւ այլն, այլ ինչ որ կաշկանդվածություն ունի, ինչ որ պայմանավորվածություններ, գուցե կոմպրոմատներ ի վերջո գոյություն են, որոնք այդպես էլ չհրապարակվեցին։ Ակնհայտ է այս կաշկանդվածությունը, իր այս կաշկանդվածությունը ակնհայտ է, որովհետև եթե դա բացատրվում է, մեկնաբանվում է նրանով, որ անում են, որ պատերազմ չլինի, ամբողջ քարոզարշավը այդ դրամ, այո, պատերազմ է, չէ՞։ Մենք տեսանք, չէ՞, Սյունիքում ինչ տեղի ունեցավ, չէ՞։ Մենք տեսնում ենք, չէ՞, որ պարբերաբար բլիցկրիգներ են լինում։ Մենք տեսնում ենք, որ մեր երեխաները, զինվորները շարունակում են զոհվել, չէ՞, սահմանին։ Այստեղ ձեզ հարց կտան, որպեսզի թույլ չտաք, որ Փաշինյանը Ալիևի հետ ձեռք բերած իր պայմանավորվածությունները եւ Արցախի եւ Հայաստանի մասով հասցնի իր վերջնանպատակին, դուք ազգային ժողովի ամենամեծ ընդդիմադիր խմբակցություն եք, ինչպես եք փորձում օրակարգ փոխել եւ ինչ եք դուք առաջարկում, եւ ինչպես եք ամենակարևորը կարողանում ազդել իշխանությունների գործողությունների վրա։ Ես իհարկե կանխատեսում եմ, որ այդ հարցը կարող է հնչել եւ այդ հարցը շատ օբյեկտիվորեն է երփնչում է եւ այդ պահանջը ստեյության իհարկե կա եւ պետք է, բնական է, որ լինում է։ Տեսեք, մենք հայտարել ենք, եթե առանձնացնենք փողոցը եւ առանձնացնենք խորհրդարանական աշխատանքները, ես կարծում եմ, որ խորհրդարանական աշխատանքները մեր հանրության ուղիղ աչքի տակ են, այսպես ասած, եւ հավելյալ մեկնաբանության կարծում եմ այստեղ կարիք չկա։ Մարդիկ կան, որ հավանում են այդ աշխատանքները, մարդիկ կա, որ չեն հավանում, մարդիկ կա, որ անտարբեր են առհասարակ խորհրդարանական գործունեության նկատմամբ։ Դա ըստ էության մարդկանց աչքի առջև է ուղիղ։ Բայց ես վստահ եմ, որ առավել շատ հասարակության է եւ հատկապես ընդդիմադիր հատվածին հուզում է փողոցային պայքարը, փողոցային դրվագը պայքարի, որովհետև մենք ասել ենք, որ պայքարը պետք է ընթանա եւ փողոցում եւ խորհրդարանում։ Դուք կարողանում եք այդ ձեր արտագրան նիստերի կամ քաղաքացիների հետ շփման ընթացքում ի վերջո գեներացնել մեկ գաղափար, թե ինչ է լինելու Փաշինյանից հետո, լավ, դուք ինչ եք առաջարկում, ինչ է լինելու, որ դուք կարողանաք ձեր հետևից տանել հանրային լայն զանգվածներ։ Որովհետև եթե քաղաքացին չի տեսնում Փաշինյանը գնաց հետո ինչ է լինելու եւ դուք ինչ եք առաջարկում, ինչ ինչպես եք լուծելու, բնականաբար ինքը չի միանա ձեր դիմադրության շարժմանը։ Տեսեք, չմիանալու մասով տարբեր գնահատականներ կան, սկսած նրանից, որ որոշակի մարտավարական փոփոխություններ, չգիտեմ, սկսած նրանից, որ լիդերի փոփոխություն, օրինակ, չէ՞, նաև այդպիսի հարցադրումներ են հնչում, պետք է իրականացվի։ Ես կարծում եմ, գիտեք, ամենակարևորը այս պահին հարցն է, եւ ես նաեւ շփումներից կարող եմ փաստել, որ ամենակարևոր հարցը այս պահին, որ հուզում է մեր քաղաքացիներին, որ կանգնեցնենք այս գահավիժումը։ Իսկ այս գահավիժումը կանգնեցնել կարող ենք բացառապես, եթե մեզ հաջողվի հեռացնել այս իշխանություններին եւ անձամբ ու մասնավորապես Նիկոլ Փաշինյանին։ Չեք կարծում, որ միչև հիմա, եթե չի հաջողվել խնդիրը ոչ միայն իշխանության մեջ, այլ նաև ընդդիմության։ Ես ընդունում եմ օբյեկտիվ քննադատությունը, ես ընդունում եմ, որ այո, իհարկե խնդիրը կարող է լինել նաև ընդդիմության մեջ, որովհետև մենք մեր առջև դրված նպատակը այս պահի դրությամբ լուծել ըստ էության մեծ հաշվով չենք կարողացել։ Ես դա ընդունում եմ, այդ օբյեկտիվ քննադատությունը։ Բայց տեսեք, չեք կարծում արդյոք, որ միայն ընդդիմության խնդիրը չէ, կամ գուցե միայն իշխանության խնդիրը չէ, խնդիր կա գուցե նաև հասարակության մեջ։ Ես ընդունում եմ, որ այդ խնդիրների պատճառը կարող է լինել ընդդիմության գործողությունը կամ գործողությունների բացակայությունը կամ իշխանության ինչ-որ քայլեր։ Ես դա ընդունում եմ ամբողջությամբ, բայց ակնհայտորեն որոշակի եւ նաեւ գուցե օբյեկտիվորեն է
անտարբերության որոշակի տարերկան հասարակության լայն զանգվածների մոտ։ Դա իհարկե նկատելի է եւ մեր հիմնական նպատակը եւ առաքելությունը պետք է լինի այն, որ այդ անտարբերությունը վերափոխենք։ Ամենակարևոր բանը այդ անտարբերությունը, նաեւ հիասթափությունը, խիստ օբյեկտիվ ես ամենևին չեմ քննադատում այն հոգեվիճակը, որի մեջ գտնվում են այսօր մեր քաղաքացիները, ամենևին, բայց կա անտարբերություն եւ կա հիասթափության մեծ չափաբաժին, այսպես մեր հասարակության մեջ, եւ ամենակարևոր բանը, որ այդ անտարբերությունը եւ հիասթափությունը մենք վերափոխենք պայքարի եւ էներգիայով լցնենք հասարակության։ Ընդդիմության հասցեին քննադատությունների համատեքստում ասում են, ընդդիմադիր ամենամեծ խմբակցությունն է, դեպ նաեւ ձեզ հետ քննադատելիս քննադատվում է նաեւ պատիվ ունեմը, չեք կարողանում գաղափար գեներացնել, process գեներացնել, մի կողմ գնացեք, թող գեներացնողները գան, դա անեն, որովհետեւ այսպես միչև նստենք եւ սպասենք հասունացմանը, գուցե մի օր արթնանանք, հասկանանք Սյունիքն է մերը, չէ, տավուշում ունենք լրջագույն խնդիրներ, մինչ ընդդիմությունը փորձում է process հասունացնել, Նիկոլ Փաշինյանը, ասում եք, պայմանավորվածությունների համատեքստում է գործում, ի կատարե ածում իր պայմանավորվածությունները։ Ես անկեղծ ասած չգիտեմ իմ գործընկերներից որևէ մեկին կամ մեր դաշինքի ղեկավարին, որ եւ նաեւ պատիվ ունեմ, չգիտեմ, այդպիսի գործընկերների, ովքեր որևէ մեկի ձեռքը բռնել են եւ թույլ չեն տալիս, որ գնա գործողության, այդպես դաշտը սեփականաշնորել են, պայքարի դաշտը սեփականաշնորված չէ եւ յուրաքանչյուրը ազատ է, եթե ինքը իսկապես կարծում է, համոզված է, որ ինքը կարող է գեներացնել այդ պայքարը եւ տանել ու պսակել հաջողությամբ, մենք միայն դրանից ուրախ կլինենք իհարկե, եւ նաեւ ես ձեզ ուզում եմ հիշեցնել, որ իր վերջին ասուլիսի ժամանակ նաեւ Ռոբերտ Քոչյանը, երբ հարց հնչեց, թե իսկ կարող է լինել ուրիշ մեկը, ասած, որ միայն կողջունենք, եթե որևէ մեկը դուրս գա այսպես կոչված քաղաքական պայքարի թատերաբեմ, բայց ակնհայտ է, որ այդպիսի մարդ գոնե այս պահի դրությամբ չկա։ Ես վստահ եմ եւ կրկնում եմ, որ եթե որևէ մեկը նման հայտ կներկայացնի, իդեպես ընթացքում մի փոքրիկ գաղտնիք բացեմ ձեզ, նման հայտ ներկայացնողներ եղել են, եւ ես ձեզ վստահեցնում եմ, որ բավականին նաեւ աջակցություն է եղել եւ մեր դաշինքի կողմից, եւ մեր խմբակցության կողմից, եւ եթե չեմ սխալվում, նաեւ պատիվ ունեմ խմբակցության կողմից։ Եվ ինչպեսի արդյունքներ ունենք։ Այսինքն, դուք տեսել եք այդ արդյունքները, տեսել եք փոքրաթիվ հանրահավաքները, որոնք ամեն դեպքում, ես ավում ասում, հաջողությամբ չեն պսակվել։ Ուստի վերահաստատում եմ, որ որևէ մեկի ձեռքը մենք չենք բռնել, միայն ուրախ կլինենք, եթե նոր ուժ ծնվի, նաև այդ գաղափարն է շատ հնչում վերջին շրջանում, այսպես կոչված երրորդ ուժ ձևակերպումն է, նոր ազգային օրակարգ, նոր գաղափար։ Մենք միայն ուրախ կլինենք, որ որևէ միավոր ստեղծվի, որին կհաջողվի եւ որը կարող է նաև մեր ինչու ոչ աջակցությամբ եւ օգնությամբ կարող է այս իշխանություններին հեռացնել, բայց ցավով եմ արձանագրում, որ այդպիսի միավոր եւ այդպիսի ուժ գոնե այս պահի դրությամբ դեռևս չկա։ Տիկին Խամեյան, փաստորեն մենք հստակ արձանագրում ենք, որ ընդդիմությունը այս պահի դրությամբ փողոցով իշխանության հեռացման դեռ չի կարողանում հասնել, եւ միևնույն ժամանակ արձանագրում ենք, որ ընդդիմությունը խնդիրների առաջ է կանգնում նաեւ խորհրդարանում իր աշխատանքի արդյունքում։ Տեսեք, մեծամասնություն են, իրենք իրենց 70 պատգամավորով բոլոր օրեստրական նախաձեռնությունները քվեարկում անցնում են, այդքան խոսեցին քննիչ հանձնաժողովի մասին, ստեղծեցին իրենց քննիչ հանձնաժողովը, որը կուսումնասիրի իրենց իշխանության օրոք տեղի ունեցած պատերազմի հետևանքները, իրենք կկարգեն մեղավորներ, գուցե այդ քննիչ հանձնաժողովի եզրակացությունը ապրիլյան քննիչ հանձնաժողովի եզրակացության նման փակ լինի, որևէ մեկին հասու չլինի, այո, եւ հիմա ընդդիմությունը առաջարկում է սեփական քննիչ հանձնաժողով, ավելի լայն կազմով, խոսեք, խնդրում եմ մի փոքր այդ հանձնաժողովի ստեղծման մասին, եւ կհաջողվի ձեզ այստեղ, թե դարձյալ խնդիրները շարունակվելու են, դուք բերելու եք, իրենք տապալելու են։ Տեսեք, ձեր հարցի առաջին մասով, եթե կարելի է մեկ դիտարկում եւ անցնենք հանձնաժողովի աշխատանքներին, արձանագրել, որ ընդդիմությունը չի հաջողվում
եւ չի հաջողվելու փողոցով հեռացնել այս իշխանություններին, ես համաձայն չեմ, եւ նաեւ ուզում եմ ասել, որ ակնհայտ է, որ այս իշխանությունները հեռանալու են խորհրդարանի եւ փողոցում ծավալվող պայքարի արդյունքում. Այս պահի դրությամբ, եթե չկա փողոցային պայքար, դա չի նշանակում, որ մենք հրաժարվել ենք փողոցային պայքարից ամենևին։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ, որ շարունակվում են այդ նախապատրաստական աշխատանքները եւ դիմադրության շարժումը վստահ հասնելու է հաջողության։ Խնդիրը այստեղ ժամկետների մեջ է ստեղության, եւ մենք ամեն ինչ պետք է անենք, որ դա լինի այն ժամանակ, երբ կորցրած չլինենք մեր պետությունն ու պետականությունը։ Հանձնաժողովի մասով, տեսեք, կարող այո նման գնահատական հնչել, որ նաև ձեր հարցի ենթատեքստը կարող է լինել, եւ ինչը նաև երբեմն հնչում է, որ եթե ընդդիմությունը ոչինչ չի կարողանում անել ազգային ժողովում, ոչինչը նկատի ունեմ, չի կարողանում անցկացնել օրենսդրական նախաձեռնություններ, որոնք օրինակ սոցիալական բաղադրիչ ունեն իրենց մեջ, այո, որքան կենսական կարևորություն ունեն, այո, սոցիալական բաղադրիչ ունեն իրենց մեջ, անվտանգային հարցեր են պարունակում, շուշի հռչակագիրը դատապարտող հայտարարություն է, օրինակ, ինչ գործ ունի ընդդիմությունը ազգային ժողովում։ Ես եւս մեկ անգամ վերահաստատում եմ, որ մեր ընդդիմադիր գործընկերներից որևէ մեկի համար հավատացեք հաճելի չէ այդ ազգային ժողովում ներկա գտնվելը, լինելը, իսկապես դա հեշտ, այսպես հեշտ եւ երանելի վստահ եղեք process չէ, մենք դասական ընդդիմադիրի դերում չենք, ինչպես օրինակ ժամանակին գտնվում էր Նիկոլ Փաշինյանը, եւ նաեւ բավականին այսպես արտոնյալի կարգավիճակում էր, թույլ տվեք նաեւ ասել, ամենևին այսօր իշխանություն ընդդիմություն փոխհարաբերությունները այդպիսին չեն, նաեւ սկսած, չգիտեմ, միջանձնային հարաբերությունների բացակայությունից, բացակայությունով պայմանավորված անգամ։ Բայց այս իշխանությունների նաև երազանքը կլինի, որ Հայաստան Դաշինքը եւ նաեւ պատիվ ունեմ Դաշինքը խորհրդարանում մանդատները դնի եւ հեռանա եւ գա, չգիտեմ, տարբերակներից մեկով մեր օրենսդրությունը մանդատներից հրաժարվելու այլ ընտրանք հստակ չի սահմանում, եւ կամ թափուր մնա, կամ դրա փոխարեն լրացվի իրենց ձևավորած արտախորհրդարանական ուժերով, այն ուժերով, որոնք զբաղեցնում են 4-րդ եւ 5-րդ հորիզոնական ներդրությունների արդյունքներով։ Դա ամենա երազելի տարբերակ իրենց համար կլիներ։ Քննիչ հանձնաժողովի մասով, իդեպ ձեռքիս տակ է այլ ընտրանքային այս հանձնաժողովին որպես այլ ընտրանք մեր առաջարկված տարբերակը հանձնաժողովի ստեղծման մասին, բավականին ծավալուն փաթեթ է ըստ էության, եւ անկախ ապա քաղաքական, ընդամենը մեկ օրինակ բերեմ, որ դուք պատկերացնեք այդ հանձնաժողովի անկողմնակալությունը, ունենալու է օրինակ 9 անդամ, 9 անդամներից 4 առաջադրում է ընդդիմությունը, 4 առաջադրում է իշխանությունը, այսինքն իրենք էլ են ներկայացուցիչ ունենալու, եւ մեկը մարդու իրավունքների պաշտպանն է առաջադրում, ֆինանսական անկախություն ունի, բավականին մանրամասը նկարագրված է գործունեությունը հանձնաժողովի անդամ, ով կարող է լինել, կետերով սահմանված են այն չափորոշիչները, որոնք պետք է բավարարի հանձնաժողովի անդամը, սկսած նրանից, որ պարտադիր պետք է օրինակ ծառայած լինի, ընդամենը մեկ օրինակ են բերում, ինչը չկա իդեպ իրենց ձևավորած հանձնաժողովում, իրենց ձևավորած հանձնաժողովը դա ըստ էության նույն պաշտպանության հանձնաժողովն է, նույն պաշտպանության հանձնաժողովն է իրականացնում այդ ֆունկցիան, եւ ակնհայտ է, որ Անդրանիկ Քոչարյանը եւ մյուս ԿՊԱ-ական падգամավորները չեն կարող օբյեկտիվ լինել, հանցագործը չի կարող, չէ, քննել իր գործած հանցագործությունը, այդպիսի ձևակերպում կա, չէ, իրենք իշխանություն են, իրենք ինչպես կարող են քննել իրենց իշխանության գործերը, եւ շատ ակնհայտ է, ես կարծում եմ մեր քաղաքացիների համար էլ ակնհայտ է, որ ընդհանրապես սա արդարացման Նիկոլ Փաշինյանին իդեպ արդարացնելու, որտեղ այս հանձնաժողովի ես վստահ եմ եզրակացության վերջում պարզվելու է, որ բոլորը մեղավոր էին, որ գլխավոր շտաբը մեղավոր էր, բոլոր
զինվորականները, բարձրաստիճան, ցածրաստիճան, բոլորը մեղավոր են, մեղավորները նշանակվելու են։ Բացի Գերագույն գլխավորից։ Այո, բացի Նիկոլ Փաշինյանից։ Սա Նիկոլ Փաշինյանի արդարացման այսպես ակտն է լինելու այս հանձնաժողովը։ Եվ նաև իրենց նեղսրտվածությունը դրանից է գալիս, թե ինչու ընդդիմությունը մասնակից չդարձավ այս բեմականացման պրոցեսին։ Իդեպ ծնողներին էին հրավիրել մասնակցելու զոհվածին ծառայողների, այնտեղ Դավիթ Սանասարյան, Սամվել Բաբայան, Նորայր Նորիկյան, արտախորհրդարանականներին հանձնաժողովի անդամ չեն կարող իրենք ըստ էության օրենքը արգելված է, բայց կարող են հրավիրել։ Դե տեսեք, աղավնի, եթե Արծուն Հովանեսյանը ստում էր մեզ, ինձ և ձեզ ստել է, 44 օր մեզ ստում էր, չէ՞, Արծուն Հովանեսյանը այդ հանձնաժողովի փորձագետն է լինելու, դուք այդ հանձնաժողովից օբյեկտիվություն եք ակնկալում, ստելու նախադեպը արդեն ունի ամբողջ հայության, համայն Սփյուռքի, չէ՞, Սփյուռքին 44 օր ստում էին, չէ՞, այդ դեպքում ինչ ակնկալիք կարող ենք ունենալ այդ հանձնաժողովից։ Հիմա արդեն շրջանառության մեջ է, բավականին ծավալուն արդեն ասացի, շրջանառության մեջն է, և տեսնենք ճակատագիրը ինչպիսին կլինի։ Շատ լիահույս չեմ, որ իշխանությունները կգնան այս ճանապարով, շատ լիահույս չեմ, բայց շատ բոլոր տեսանկյուններից հավատ ներշնչող և պաշտպանված հանձնաժողով է ինքը լինելու, անխոցելի հանձնաժողով է լինելու, սկսած նրանից, որ ապա քաղաքական է լինելու, ավարտած նրանով, որ ովքեր կարող են փորձագետ լինել, ինչպիսի փորձագետներ, չափանիշների պետք է բավարարել։ Տիկին Խանա, եթե ի վերջո հանձնաժողովի անդամների ապաշխացությամբ, եթե քաղաքացիական պայմանագիրը մերժի այս հանձնաժողովի ստեղծումը, ընդդիմությունը դիտարկում է ի վերջո ինչ որ ձևով, ինչ որ ձևաչափով պատերազմը քննելու գործընթաց, հա, պարզ է, չէ, որ իշխանությունը ի վերջո ինքը ստեղծել է իրենը, մեծ հավանականությամբ ձեր այս նախագիծը կմերժի, որևէ այլ տարբերակ ունե՞ք, ալտերնատիվ, որպեսզի ի վերջո այս պատերազմի հանգամանքները քննվեն։ Լավագույն իդեալական և բարձրագույն մակարդակը այս հանձնաժողովի ստեղծումն է, սա բարձրագույն մակարդակն է ըստ էության։ Գիտեք, հնարավոր է, չգիտեմ, լսումներ կազմակերպել, ինչ-որ հանդիպումներ կազմակերպել, ինչ-որ միջոցառումներ կազմակերպել, բայց դրանք ամբողջական պատկերացում չեն կարող տալ, պետք է լինի մեկ մարմին, որը ամբողջական պարզաբանի, բացահայտի այս ամբողջ պրոցեսը, սկսած նրանից, թե պատերազմը ինչպես եկավ, ինչ է տեղ ունեցել պատերազմի ժամանակ, նոյեմբերի 9-ի օրը ի վերջո ինչ է տեղ ունեցել, նոյեմբերի 9-ից հետո տարածքները ինչպես են հանձնվել, ամսատվերը ինչպես են որոշվել, շատ դետալային։ Դրա համար այս հանձնաժողովի, այս հանձնաժողովը խիստ կարևոր է։ Կարելի է իհարկե այլ միջոցառումներ իրականացնել, այլ ֆորմատներ մշակել, բայց դրանք ամբողջական պատկերը դժվար թե կարողանան տալ։ Իհարկե փորձեր եւ նաեւ ծնողների այդ հանդիպումներ, դրվագային բացահայտումներ եւ այլն եւ այլն տեղի ունենում են, բայց ամբողջական պատկերը հասկանալու համար, ամբողջ պատկերը հասկանալու համար խիստ կարեւոր է, որ այս հանձնաժողովը ստեղծի։ Իհարկե ես էլ այդպես լիահույս չեմ, որ կգնան, դե իրենք այն ճյուղը, որի վրա նստած են, չեն կտրելու, և կամ ինչպես արդեն մեկ անգամ ասացի, ասում են հանցագործը իր հանցանքը չի կարող քննել, իրենք չեն ունենա այդ համարձակությունը, որ անգամ այս օբյեկտիվ կազմով, հանձնաժողովի այս օբյեկտիվ կազմով, տեսեք, 4-4 և մեկը մարդու իրավունքների պաշտպանի ներկայացուցիչը գնան այս հանձնաժողովի ստեղծմանը։ Բացառապես իրենց կոմքվյարկությամբ ընտրված մարդու իրավունքների պաշտպանի դեպ։ Այո, շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, 168 TV եթերում ես զրուցում էի Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Ագնես Ախամոյանի հետ։ Ցտեսություն։